Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին գահընկեց անելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի պլանները թերևս վճռական են։ Անգամ 10 տիրադավների հետ կազմված է ճանապարհային քարտեզը, բայց արդյունքները գոհացուցիչ չեն իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար։ Անգամ հանրային աջակցությունը շրջիկ պատարակներին բերված մարդիկ չեն կարողանում լայն կոնսոլիդացիայի տպավորություն ստեղծել, եւ այսօրվա դրությամբ պետք է արձանագրել, որ կաթողիկոսին սկանդալային եպիսկոպոսների միջոցով փոխելու Փաշինյանի ծրագիրը հանրային օրակարգ չի դառնում։ Իսկ ինչ վերաբերում է եկեղեցական կանոնագրքին, ապա ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ այստեղ Փաշինյանը եւ 10 տիրադավները լուրջ դժվարությունների են բախվում, քանի որ 57 եպիսկոպոսների ձեռքում է կաթողիկոսի ճակատագիրը։ Անգամ եթե 57-ից 10-ն այս պահին պահանջում են, որ կաթողիկոսը հեռանա, դա խիստ անբավարար է։ Պետք է առնվազն 39 եպիսկոպոս պահանջ ներկայացնի հրաժարականի, որից հետո 57 եպիսկոպոսները պետք է հավաքվեն ու որոշեն, ընդունում են այդ պահանջը կամ անգամ կաթողիկոսի ներկայացրած հրաժարականի դիմումը, թե ոչ։ Այսինքն, եթե անգամ կաթողիկոսը հրաժարական տա, եպիսկոպոսները պետք է հաստատեն այդ հրաժարականը։ Բայց քանի որ տևական ժամանակ է, ինչ 10 տիրադավների թիվը չի ավելանում, ուստի կարելի է ասել, որ գործընթացը մտել է փակուղի։ Ելք չկա կաթողիկոսի հեռացմանը հասնելու օրինական ճանապարհով։ Մնում է պարզապես կաթողիկոսին առևանգելը, ինչը եւս կարծես թե կա Փաշինյանի պլաններում։